Der յուրական ճյուղ յանքի գտը չստու հիմա։ Յուրական ճյուղ յանք ու ցերկերուտ մեջն է հիմա։ Յուրական ճյուղ յանք պիտի փոխագերվես այսօր։ Դեր դու մեզ քո աչիդ մեջ կնքացես այն Հիսուսով, որ մենք կբաշտենք եւ գործնենք եւ գնցունինք։ Հիսուսի զորությունը եւ օրհնությունը ցույց է վրա լա։ Իր խաղաղությունը ցող յանքի մեջ են ամեն կապան կոտրե։ Kohanal kez nitsov der usamos yerkel kez io partial daselarero vu david nero biditsen zamarchev knaro marie kohanal kez nitsov der usamos yerkel kez io partial daselarero vu david nero biditsen zamarchev knaro vorovede forzeret Zamet derdum sildes esvopes vor kamedes ver yev hrashali yev vor kam khorum guhianali vor kamedes ver yev hrashali yev vor kam khorum guhianali ari e kohanal kes nitode usamos yerkel kes io partial das larero hu david nero Kenaro voro vedev korzeret mezamets derdum sildes espopets vorkam medester yev hrashali yev vorkam khorum guhianali vorkam medester yev hrashali yev vorkam khorum guhianali anorena iksik gortane astunders istoriu hovodetsi Եվ քու ցերկը ինձի գրնագ է հայր, ամեն։
մի վախեցիր, քեզ հետեմ ես մի վախեցիր, քեզ հետեմ ես մի վախեցիր, քեզ հետեմ ես ասում է Տերը, մի վախեցիր, քեզ հետեմ ես մի վախեցիր, քեզ հետեմ ես մի վախեցիր, քեզ հետեմ ես ասում է Տերը, քեզ գազադեմ
եսեք ճամփամփրջին գալիս ենա ամբերի միջով այլու միջպես արև հողեն են հնչում բարձրաց ու ծայմը վեր մրջակ իր ասկուսում իրոչներից գալիս է հաղթություն գալիս ենա ամբերի միջով այլու միջպես արև հողեն են հնչում բարձրաց ու ծայմը վեր մրջակ իր ասկուսում իրոչներից գալիս է Եգելի օրի ոսկորնե կենթանալու Սակո ծարայի օրենքներ Նավի խորան է շիվում Թե եվ օրելն են բայքարի Սովի խավարի սրի Հանաբադում ծայն է հնչում Կանչում պատրաստեց եք ճամպան պրչի Կալիս է նա Ամբերի միջով, այլու միջպես արև, հողեն են հնչում, բարձրաց ու ծայմըդ վեր, մրջակ իր ախտություն, իրոչներից գալիս է հաղթություն, գալիս է նա, ամբերի միջով, այլու միջպես արև, հողեն են հնչում, բարձրաց ու ծայմըդ վեր, մրջակ իր ախտություն, իրոչներից գալիս է հաղթություն, գալիս է նա Ամբերի միջով, այլու միջպես արև, հողեն են հնչում, բարձրաց ու ծայմը վեր, մրջակ իր ախտություն, իրոչներից գալիս է ախտություն, չկա դեռ քեզ նմանը, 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 գալիս է նա Գալիս է նա ամբերի միջով, այլու միջպես արև, հողեն են հնչում, բարձրաց ու ծայմը վեր, մրջակ իր ախտություն, իրոչներից գալիս է հաղթություն, գալիս է նա ամբերի միջով, այլու միջպես արև, հողեն են հնչում, բարձրաց ու ծայմը վեր, մրջակ իր ախտություն, իրոչներից գալիս է հաղթություն. Իրոչներից գալիս է հաղթություն, իրոչներից գալիս է հաղթություն։ Ուզեմ քեզի ընլալ, ուզեմ քեզ մոմեց տալ, ուզեմ քեզ մովաբիլ Հիսուս, ունեսի միակ հույսս, ուզեմ քեզի ընլալ, ուզեմ քեզ մոմեց տալ, ուզեմ Ես մովաբրին Հիսուս, ունեսի միակույսս, մորոր աջան պաներգը ապարեի։ Չեի գիտեր, թե հիչ կուզեմ, ժշմարդություն գպնդեի, ու սախալ, ինչ որ դերը դվավ այսօր ինձ Kesi elal güzel Kes momet sal güzel Kes mova bin Jesus Tu nesi pia kuisa güzel Kesi elal güzel Kes momet sal güzel Kes mova bin Jesus Tu nesi pia kuisa güzel Ziyallal güzel Kes momestal güzel Kes mova bin Hisus Tu nesi mia kuysa güzel Kes ziyallal güzel Kes momestal güzel Kes mova bin Hisus Tu nesi mia kuysa Yerise Esav Դերոջը խոսքին մտի գրեք։ Չորրորդ թագավորած 7-րդ գլուխ առաջին համար։ Եղիսե ասավ Դերոջը խոսքին մտի գրեք։ Երբ ինքը այս խոսքը գսեր,
Ժողովուրդը սովի մեջ էր, ժողովուրդը դժվարության մեջ էր, ժողովուրդը մահվան ճամփուն մեջ էր, ամեն տեսակ դժվարություն ուներ, եւ ինք գագնգալ էր, որ ժողովուրդը դիրոջ խոսքը մտի գնե։ Ինչու? Որովհետեւ դիրոջ խոսքին մեջ ժողովուրդը իր վիճակեն հանելու միջոցը գար։ Եվ պետք է, որ ժողովուրդը դիրոջ խոսքին համաձայն ինքզին զորացներ, ինքնությունը հաստատեր եւ ադոր համաձայն քալեր, որովհետեւ դիրոջ խոսքին հավատալը եւ դիրոջ խոսքին համաձայն ապրիլը եւ քայլ առները պատճառ կդառնա, որ մենք տեսնենք, թե Տերը իր խոսածին պես գործե, կամ ինչպես իր խոսածին պես գործե, կամ երբ իր խոսածները կգադարե, ամեն ինչ որ Տերը գուզե անել եւ ըրած է գրնանք մենք տեսնել, որ գքալենք դիրոջ խոսքին համաձայն։ Շատեր գսեն, ինչու ամեն ժամանակ ամեն վարգյան գքաչալերեք, գսեք, այսպես գսեք, այնպես գսենք, որովհետեւ ժողովուրդը դիրոջ խոսքին համաձայն զինվի եւ դիրոջ խոսքին համաձայն քալե, եւ ոչ թե աշխարը ավելի շատ խոսի եւ աշխարին համաձայն քալե։ Անոր համար կարևոր է, որ դիրոջ խոսքը լսենք։ Մենք կհավատանք, որ Տերը գորոշ է իմ սահմաններս, Տերը գորոշ է մեր սահմանները, Տերը գորոշ է քու սահմանները։ Դա իմ արդիր Կովինինս է, Տերը գորոշ է իմ սահմաններս։ Եվ անոր համար կարևոր է, որ ես ու դու դիրոջ խոսքը մտի գնենք եւ դիրոջ խոսքին համաձայն համեմատ մեզի սահմանված բաժինները անցնենք, մեզի դրամատրված սահմաններում մեջ գտնվինք, եւ ոչ թե Տերը ինձի բամմս է եւ ես գտնվին պայմաններու սահմաններուն մեջը։ Եթե Տերը իմ Աստվածս է, եւ եթե Տերը գենթանի է, եւ Տերը ինձի համար կյանք մը խոստացած է, ես պետք է դիրոջ խոսքին համաձայն ինձի սահմանվածներուն մեջ գտնվիմ, եւ ոչ թե աշխարհի սահմանածներուն, չարին սահմանածներուն, պայմաններու սահմանածներուն մեջ գտնվիմ։ Ամեն նորեն գուզեմ այսպես բարձրացան ասենք, որբեսի մեր մեջինը բարբենք եւ այսպես բորդ գումով բարբենք, Տերը գորոշ է իմ սահմաններս։ Ամեն։ Պայմանները չեն որոշեր։ Հիվանդությունը չորոշեր։ Անկորզությունները չեն որոշեր։ Գաբանքները չեն որոշեր։ Մեր ժվացությունը չորոշեր։ Տերը գորոշ է։ Զորավոր ծապայ տիրոջ։ Ամեն։ Տերը իր խոսքի մեջ գը հայտնե հավատացյալներուն իր ընելիքները, գը հայտնե հավատացյալներուն իրենց ինքնությունը, գը հայտնե նաև փրկությունը հավատացյալներուն։ Եթե Աստված իր ընելիքները գը հայտնե եւ հավատացյալին գը հայտնե իր ինքնությունը, հավատացյալին ինքնությունը, եւ թե հավատացյալին փրկությունը ինչպես է, այլևս մենք ականջները պետք է դիրոջ չլան։ Եթե փնա մեր ականջը մույս կողմ երթա, ասել եթե մենք ավելի քան Տերը ճաշենք, մենք մեր ճշնամին կճաշենք։ Ավելի քան մենք մեր դիրոջ խոստովանինք, մենք ճշնամին կխոստովանինք։ Քանի որ քեզ է դիրոջ խոստովանիլ, դիրոջ մեծությունը խոստովանիլ, եւ ոչ ճշնամինը։ Բայց մենք մեր փորձառության մեջ գիտենք, որ անուղագիորեն, անուշադրությամբ եւ կամ առանց ուզելու մենք ականջ կուտանք հոն։ Եվ այդ է պատճառը, որ մենք պետք է դիրոջ խոսքը մտի գնենք։ Անոր համար Եղիսե հասավ, դիրոջ խոսքը մտի գրեք։ Անոր համար Տերը հարյուրավոր անգամ ներգսե, որ որդիակ իմ ցայնիս լավ մտի գրե, եւ ուշադրությամբ ականջ դուր։ Անոր համար Եսյուին գսե, քի շերցերեք, անոր վրա մտածե եւ անոր վրա խոգա եւ անիկա քու շերտուններդ եւ քո ականջդ մի հերացներ։ Ամեն ինչ միջոց որ գա, Աստուծո խոսքը թող քեզի լեցնե, որ չլա հանգարց, դու ուրիշ բաներով լեցվիս։ Ասված քիդե, որ եթե դուն քու անցդ միտքդ էյությունդ իրմով չլեցնես, գա ուրիշ բաներ, որոնց մով գրնաս լեցնել։ Աստված քեզի այդ թելատրանքը դալով կփորձե ազատել արգելքներեն։ Աստված գագնգալե, որ հավատքով շարժին հավատացյալները։ Աստված ինչ գագնգալե, որ հավատքով շարժին հավատացյալները,
Իրենց լսած բաները հանցն առնեն, իրենց դրված ինքնությունը հանցն առնեն, իրենց սահմանված փրկությունը հանցն առնեն, ինչ որ Քրիստոսով իրենց եղած է, Աստծո խոսքին միջոցով իրենց եղած է, հանցն առնեն, այնքան հանցն առնեն, որ ուրիշ բան մը չդիրե իրենց վրա, իրենց մտքին վրա, իրենց քայլերուն վրա, իրենց որոշումներուն վրա, ուրիշ բան մը չդիրե, կարծես բազլին վրա այլևս դեղ չմնա ուրիշ արարգամը, պատգերմը, կամ օդար բան մը տնելու, բազլը լեցված է դիրոջ խոսքով, կու միտքիդ բազլը դիրոջ խոսքով պիտի կազմես, եւ պիտի չար դոնես, որ ուրիշ բան մը կա, երբ բազլը վերջացած է, եւ հանկարծ մեկը գդոր մը գառնե, օդար գբերեք ուզե դեղը տնել, ամիջապես գերտաս կգտնես ադիգատուն, որովհետեւ օդար է, դեղ չկա, անոր համար Փենգոր ընթացից 10:3-5 մեզի կհայտնե, թե մենք օդար խորհուրդները, հպարտ խորհուրդները պիտի քանթենք, կարծես այսպես կսե, որ ական չեն բռնե, Հիսուս Քրիստոսին առջևը բեր, կսե մենք քերիգը բռնենք եւ Քրիստոսի գհնազանդեցնենք օդար հբարտ խորհուրդները, երբ օդար բաներ կան դու պիտի բռնես, ինչպես ական չեն բռնածը լաս եւ Հիսուսի ոտքին առջև տնես, ինչպես գրնաս գիտնալ, որ օդար է, որովհետեւ դուն արդեն Քրիստոսով գյանքին լեցունությունը ջանցած ես, ինքնությունը ջանցած ես, պատկերը ամբողջացած է մեջդ, եւ օդարին մուտքը շուտ կրծար ճանչնալ, անոր համար դիրոջ խոսքով պիտի զինես տուն քո անցը, եւ որ դուն հանցն գառնես այս ճշմարտությունը, կսկսես տեսնել դիրոջ գործերը, ընդհանրապես մարդիկ եթե չեն գրնար տեսնել դիրոջ գործերը, որովհետեւ հանցն չեն առներ դիրոջ կողմը թելադրվածները այնպես ինչպես պետք է հանցն առնել, գնաս Երևանայել, եթե փնավթուն բաներ գուզես եւ դակավին չես տեսներ ցանկիդ մեջ, գան բաժիններ, որոնց մեջ հանցն պետք է առնես եւ պետք եղածին մեջ չես արած, դակավին օդար բաները քեզի կսպացնեն, բայց Աստծո խոսքը եղած է, որպեսզի դու տեսնես, Եսայի մարգարեության մեջ 55-րդ գլուխ 10-րդ համարը մեզի գսե, Աստված իր խոսքը ղրգեց եւ անիգայ հետ պիտի չվերադառնա, մինչեւ որ Աստծո կողմէ դրվածները քորձնականորեն ամփոխչացնե եւ վերջացնե, եթե դերը խոսած է, իր խոսքը գադարվելու համար խոսեր է, ցանցրացած էր ալ խոսիլ չրավ, ժամանակ կանցներ եւ խոսեցավ չէ, Աստված խոսեցավ բանի համար, երբ իր խոսքը գարցագե անիգակուկա փամ անելու, եւ երբ թուն դիրոջ կործը տեսնես քու կյանքիդ մեջ, երբ քու ինքնությունը ճանչնալով դիրոջ խոսածներուն իրականությունները վայելես քու կյանքիդ մեջ եւ ունենաս այդ փորձառությունը, թե դիրոջ խոսքերը ինչպես գիրականանան, ինչպես դեսանելի դառնան, թուն այնա դեն ոչ միայն քու կյանքին, այլև կսկսիս ուրիշներու կյանքին մեջալ աշխատանք տանել եւ փրկության պատճառ դառնաս, կսկսիս քու դեսածներուդ հիման վրա խոսիլ եւ արդահայտվիլ եւ ապրիլ, եւ ադիգա պատճառ դառնա փրկության եւ ուրիշներու կյանքին ու փրկության պատճառ գտարնաս։ Մի քանի գեդերս եմ հավատացյալներու մասին, հավատացյալները գանչված են ապրելու նոր կյանքով, Եփեսացիս 2:8-10, նոր կյանք, նոր թարգմանության մեջ շատ ավելի քեղեցիկ երբով գսեմ, մենք նոր ստեղծագործություն ենք, փրկությունը շնորհքով արածենք եւ արածենք, որբեսի աշխարհին հայտնենք այդ նորը ստեղծագործությունը, ինչպես հայտնենք մեր ցանկերը անով լեցնելով, այսինքն ինչ որ գվերապերի մեր ցանկին, պետք է Աստծո կողմէ դրվածին համացայն լեցված լա, որբեսի մենք ինչ որ ունենք, նորը ստեղծագործությունը ներկայացնենք, հայտնելու համար ամբողջությամբ նորոգված մեր ինքնությունը, այսինքն մենք աշխատանք ունենք այս աշխարհին փամը հայտնելու համար, եւ կարեւոր է, որ մենք այդ մեկը ճանչնանք անձնապես եւ անգեյետ կսկսենք ուրիշներուն հայտնել, ինչպես գրնամ ես մարդոց ասել, որ ես նորոգված եմ, եթե մարդ իմ ցանկից մեջ նորոգված բաներ չի տեսներ, այսօր մարդը խոսք չուզեր, այսօր մարդը կործ գուզե, եւ որովհետեւ Աստված իր խոսքը ղրկած է, ու այդ խոսքը կործ մը պիտի ընե, ես չլար, որ այսօր միան խոսքը կարոզեմ, ես պետք է խոսքը ապրիմ, եւ անիգա իմ ցանկից մեջ ինչ կխոսիմ, կործնականորեն երևի, այնադեն մարդոց ցանկերը պիտի սկսին փոխվել, պետք է պատմենք այդ Պետրոս 2-ին համաձայն Աստծո զորության մասին, որ մեզ խավարեն իր լույսին բերավ,
Պետք է մարդոց գարենանք հայտնել, որ անցյալի խավարը գար եւ մենք մեջ ենք եւ հիմա լույս մգա, որ դերն է եւ մեզ այդ լույսին միացուց եւ մենք այդ մասին պիտի պատմենք եւ պիտի խոսենք։ Եպեսացիս 3:10-ին մեջ մեր այս նամակը ոչ միայն պիտի ազդե մարդոց վրա, այլ նույնիսկ պիտի ազդե ողքերեն պետություններուն վրա։ Երեք դասի եպեսացիս մեզի կհայտնեն, մենք չենք կանչված միայն մարդոց առջև վկայություն ունելու։ Մեր քրիստոնեով այլ կյանքը նույնիսկ կհասնի Տևերուն և բիղձ ոգիներուն վկայություն տալու։ Կարծես մենք մեր կյանքերով կգենանք և կքարոզենք, մեր քարոզը կհանդիմանե և կսաստե անոնց ապրած ցևը և անոնց սկզբունքները։ Մենք մեծ գործ ունենք, ոչ միայն մարդոց, այլ նույն ինքն բիղձ ոգիներուն, անոր համար գսե, որ Քրիստոսով մեր ավետարանչությունը պիտի լեցնե այս տիեզերքը։ Մեզի գտելատրե Եփեսացիներու գրգված նամակին մեջ, առաջին գլուխի մեջ, որ մենք քարոզելը հանցնարնենք, Աստծո խոսքին վկայությունը հանցնարնենք, որովհետև վսկես ժամանակներուն վերջը դիեզերքը ամբողջ պիտի լեցվի Քրիստոսով։ Ինչպես պիտի լեցվի, եթե ինք երկինքն է, ինք ինչպես թելատրերեսեր այդ գյանքը ավադացիալներուն մեջն է, եւ ինչ ավադացիալները գխոսին, գխուժեն, եւ այս մտնոլորդը դիեզերքը իր օթովը, իր ամեն ինչովը գփոխեն եւ Քրիստոսինը գդարցնեն։ Քրիստոսի պատգերովը, Քրիստոսի շունչովը, Քրիստոսի անուշությունովը ես եւ դուն իմ գյանքով եւ քու գյանքով գփոխենք այդ վիճակը ամբողջ։ Եվ անիկա բիդի փոխվի, երբ ես ու դուն այդ մեջ գնենք։ Եպեսացիս 3:8-ը բարձանքով հայտնենք, թե Հիսուս Քրիստոսը աներևակայելի քանց է։ Մերժենք մեր դիմաց կեցող արգելքները, մերժենք մեր դիմաց բարձրացած բադերը, մերժենք մեր դիմաց կեցող ամոթը, ամոթի զգացումը, ասոր հալածանքը, անոր հալածանքը, թող որ մենք մարդոց այդ գրիվի եւ վեճի մեջ չմտնենք, բայց թող մենք ըլլանք այդքան ազատ, որ հստակ ասենք ուրախությունով, հպարտությունով, բարձանքով ասենք, թե Հիսուս Քրիստոսը աներևակայելի քանց է։ Մարդիկ թող իրենց քանցերուն մասին խոսին, երբ դուք ասես Քրիստոսի մասին խոսելու ասե, Քրիստոսը աներևակայելի քանց է։ Մարդկային միտքը, դրամապանությունը չի գրնար աներևակայելի քանց մը ներկայացնել քեզի։ Ինչ որ ներկայացնե, չափանիշով մը պիտի ներկայացնե։ Կամ 1 կիլո, կամ 1 միլիոն կիլո, բայց կիլոյով պիտի ներկայացնե, չափով մը պիտի ներկայացնե, բայց ես կներկայացնեմ Քրիստոսը որպես աներևակայելի քանց։ Երևակայելով գերևակայես, բայց չափ չես կնարդնել, սաման չես կնարդնել, գշիք չես կնարդալ այդ մեկին համար։ Ես եւ դուն, երբ գաբրինք այդ մեկը, այդպես կներկայացնենք աշխարհին։ Եպեսացիս 2:21 եւ 22-ի մեջ հայտնենք ու կործնական օրեն ցույց տանք, թե Սուրբ Հոգի միջոցով Աստված գբնագի իմ եւ քու մեջը։ Թող հայտնենք աշխարհին, որ Քրիստոսով այս գյանքը, որ մենք ստացանք, Սուրբ Հոգի Աստված երրորդության երրորդ անձը գբնագի իմ մեջը եւ քու մեջը։ Ամեն։ Թող որ հայտնենք աշխարհին կործնական օրեն Սուրբ Հոգին ներկործություններով հայտնենք, թե ինք գբնագի մեր մեջը։ Այսօր գուզեմ երթանք միասին 4-րդ թակավորած, եւ ես մի դիգարտամ 6-րդ գլուխ 28-29 համարներեն։ Սամարիայի մեջ սով գար, Սամարիան բաշարված էր։ Մարդիկ նույնիսկ իրենց զավակները գուտեին, այդքան զորավոր սով գար, այդքան դժվարության մեջ էին։ Դեսեք ինչ կսե գինմը, երբ թադը բանջելու համար, իրավունք բանջելու համար, անիրավ իրավունք մը բանջելու համար թակավորին կով ասած էր։ Կսե, ուստի իմ դղաս եպեցինք ու զանիգա գերանք, երկրորդ օրը անորսի դղատ դուր, որբեսի ուդենք, բայց զանիգա իր դղան բահեց։ Թակավորը լսած ինպես իր հակուսները պատրեց, երկրի մեջ սով գար, եւ այս գիները որոշվեր են, որպեսի աբրին սովեն, այլ ես ուտելիք չէ մնացած։ Որոշեր են առաջին օրը մեգուն դղան ուդեն, եփեն ուդեն, երկրորդ օրը մույսին դղան գմորթեն, գեփեն, գուդեն, կեբապ կնեն։ Առաջին օրը գերեր են մեկ դղան,
Ուրեմն գինի եկերը երկրորդ օրը գշտացած գնոջ որ մեկ օր առաջ միսկ էր երը սովի ժամանակ ասել է հիմա դղատ դուր անա լսերը չեմ դար ուշտե միտքը փոխեց դյուրին բան չէ ասիկա եկան պատմեցին թակավորին դյուրին բան չէ սովի մեջ են այս մարդիկը Ադոր համար է որ քիչ մի առաջ կարտացի 7-րդ գլուխ առաջին համարի մեջ այդ եղելություններեն յետքը Եղիսեսավ դերոջը խոսքին մտի գրեք դեր այսպես կսե Վաղը այս ադեն Սամարիայի տրանը մեջ 1 քրիվ բարակ ալյուրը 1 սիգը արձատի ու 2 քրիվ քարին 1 սիգի մտի ծախվի Աստծո մարդու կա եւ այդ սովի մեջ երբ դարաբանք կա թակավորը ելք չունի լուծում չունի մարդիկ կմեռնին անասունները կմեռնին ամենեղ չորություն է հավանաբար չափով նույնիսկ թակավորը անօթության բաժիններ ուներ այսինքն սովեն աստված շատ-շատ բաժիններ ուներ եւ հանկարծ Աստծո մարդու կա եւ գսե վաղը ամեն ինչ աժամբի դլա ամեն ինչ աժամբի դլա եւ ամեն մարդ ամեն ինչ պիտի ունենա Եսեք երկրորդ եւ երրորդ համարի մեջ ինչ գլա։ Եվ այն զորաբեդը, որուն ցերքին վրա թակավորը գգրտներ, որ թակավորին մարդը լալու էր։ Այսինքն թակավորին հետ նույն համոզումներ ունեին, նույն գործերը գնային։ Աստծո մարդուն պատասխան տվավ ու ասավ. «Եթե դերը երկինքը բադոհաններ ալ շինե, միտե անիգա լալու բանե»։ Անիգա ասավ. «Թուն քո աչկերովդ պիտի դեսնես, բայց անգեպիտի չուտես»։ Գնաս Երևանայել այս մարդը չհավատաց, թակավորն ալ ապտակը չզարգավ իրեն, որ ինչպես ցուն Աստծո մարդուն, Աստծո խոսքը սողին այսպես, որովհետև ինքն ալ այդ մեկին գհավատար։ Այսինքն անոր համացայն գհավատար։ Իր զորավարին համացայն։ Դեր պատի ելք տվավ։ Բամության մեջ կարտանք 3-րդ եւ 4-րդ համարը, Թորանը արջև 4 փորոտ մարդիկ կային։ Բոլորը բաշարված էին Պանեններս, բարիսպեններս, ժողովուրդ ամբողջ բարիսպեններս կգտնվեր։ Փորոտները բարիսպեն դուրս էին, որովհետև վրընդված մարդիկ էին անոնք։ Եվ այդ բարիսպի սահմաններում մեջ չէին։ Անոնք իրար ուսին, ինչու ասնսինք, մինչև որ մեռնինք, եթե քաղաքը մտնենք, քաղաքի մեջ սով գա, ու հոն պիտի մեռնինք։ Եթե հոս մնանք, նույնպես պիտի մեռնենք։ Ուրեմն եկեք ասորիներուն բանակը դիմենք, եթե մեզ ողջ թողուն, գաբրինք, եթե մեզ մերցնեն, Կմեռնինք, արդեն մեզի մեռնիլ քրվեր է ամեն դեղի մեջ։ Այս մարդիկը առաջին հերթին իրենց ազատությունը փնտրելու ելան։ Ինչերին իրենց ազատությունը փնտրեցին երրորդ համարի մեջ։ Այս մարդիկը գտնվեին դեղմը, որ բարիսպեն դուրս են։ Բարիսպի մեջ եղողները բարիսպին մեջն էին, որովհետև դուրսը թշնամին շրջապատած եւ իրենք վախի մեջ են։ Բայց այս մարդիկը ազատությունը փնտրեցին, ելք մը փնտրեցին, երբ ելք փնտրելու ելան, սկսան դիրոջ փարիկները եւ դիրոջ խոստացածները իրենց ցանկին մեջ տեսնել։ 4-րդ համարի մեջ կտեսնենք, եթե քաղաք մտնենք, կսե քաղաքն ալ սովի մեջ է։ Այս մարդիկը մերժեցին միանալ սովի մեջ եղողներուն։ Ասիկա համոզումն է, որ ես ութունալ պետք է ունենանք։ Նախ պետք է դիրոջ կողմը, դիրոջ խոստումներուն համացան դրված ազատությունը փնտրենք ես եւ ցուն։ Երկրորդ շատ կարեւոր է, որ մերժենք միանալ այդ մարդոց, որոնք միայն գխոսին, բայց սովի մեջ են։ Որովհետեւ իրենց կովերտանքն է, իրենց միանանքն է, շահմը չունինք։ Պետք է որ մենք ականջնանք դիրոջ խոսքին համացան ցանկ փնտրենք, որ Քրիստոս կխոստանա մեզի։ Ամեն։ Մենք նոր ցանկ ունինք։ Եզեգել 47-րդ գլուխի մեջ մենք կտեսնենք կսե ուր որ այդ ճուրը երթար այդ դեղի ցանկը գաբրեր։ Ցանկ գա, բայց մեռած է, երբ ճուրը մտներ ցանկը գաբրեր։ Մենք դեև ցանկ ունինք գաբրինք, բայց երբ դիրոջ ներգայությունը մեր ցանկի մեջ կն այնա դեն ցանկը իր իսկական արժեք եւ իմաստը կունենա։ Ներսը գտնվածները իրենց ցանկի պայմաններում բարիսներում մեջ էին, գիտեին դուրսը տշնամին գա։ Գիտեին, եթե դուրս ելեն տշնամին քաղաք կմտնե եւ գամ իրենց կմերցնե։ Գյանքի ընթացքին հավատացյալները շատ անգամ այս հանգրվաններում մեջ կգտնվին եւ այսօր այդ բադերը մենք պիտի գոդրենք։ Հավատացյալները իրենք իրենց շուրջը, իրենց բարիսները գտնեն եւ գսկսին իրենց վախին մեջ ապրել։ Տշնամին, որ դուրսն է բարիսպեն, տշնամին, որուն ցայնը գուկա, տշնամին, որուն սպառնալիքը գուկա, իրենց ներսը գբահե։
եւ հավատացյալներ բնավական չեն դար Աստծո ցայնին, որ ելք կխոստանա։ Աստծո ցայնին, որ բարիսներուն գոդերվիլը կխոստանա, դշնամին գոդերվիլը կխոստանա։ Իրենք իրենց իրենց ցանկի պայմաններուն մեջ կսահմանապակեն, բայց Աստծո խոսքը ինչ կսե՝ դուրս պիտի ելես։ Այս նե բարիսները ներս պիտի չմնաս։ 5-րդ համար Եվ մութադեն ելան, որբեսի ասորիներու բանագը երտան, ու մինչև բանագին ծայրը կացին, բայց հոն մարդ չգար։ Երբ կացին, մութադեն, մութի մեջ էին, երբ քայլարին։ Եվ ասիգա առաջարկմն է, որ այսօր գուզեմ թունա միջավես առնես։ Կարևոր չէ, քո ցանկիդ մեջ ինչ դժվարություն ունիս, եւ այդ դժվարության մեջ թուն մութի մեջ նստածի բեսես։ Չես գիտեր ինչ պիտի ընես, եւ գուզես քիչ մը բայծարություն, գուզես քիչ մը հստակություն, որ քայլ առնես։ Ես քեզի գտելաթրեմ, մութին մեջն ես, լույս մի սպասեր, Աստծո խոսքին համացայն քալե։ Աստծո խոսքի ինչ կուզե, անոր համացային որոշում ար, անոր համացային քայլ ար, որովհետև Աստված գագնգալ է, որ դու քայլ առնես եւ իր բարիկները տեսնես։ Աստված Իսրայելի ժողովրդին ասավ, երբ հորտանան քեդը պիտի անցնի, թող որ քահանաները ուխտի դաբանակը իրենց ցերքին մեջ լա, երբ որ իրենց ոտքերը ճուրին մեջ թաթխեն, այնա դեմ պիտի ճեղքվի։ Աստված գսե, սկիզբեմ պիտի չճեղքեմ, պիտի չճորցնեմ։ Եվ որ ոտքդ հավատքով թաթխես մեջը, ոտքդ մտնե մեջը, այն ադեն ճուրերը պիտի գդրվին, եւ չորս ամակով պիտի անցնիք, եւ ճիշտ այդպես ալեղավ։ Աստված գագնգալ է, որ մութին մեջ են, դժվարության մեջ են, հավատքի քայլ առնես, հավատքի քայլով որոշես ինչ պիտի ունես։ Այս մարդիկը 6-րդ համարը գարտանք, գսե Քանզի դեր ասորիներու բանագի մեջ գարկերու ցայն ու ցիերու ցայն մեծ զորքի մը ցայն լսել դվավ եւ իրար ուսին ահա իսրայելի տակավորը քեդացիներուն տակավորներն ու եգիպտացիներու տակավորները վարձկով բռնեց որբեսի մեր վրական։ Այս մարդիկը վախի մեջ էին եւ այս մարդիկը գվախնային։ Ինչ են գվախնային։ Այս մարդիկը տելեֆոն չեղած ժամանակ, email գրկելու միջոց չեղած ժամանակ, մինչ ինքը բարիսվին 4 կողմը բադած է, վախի մեջ ինգավ, որ թակավորը օկնություն գրկած է մյուս կողմի թակավորներուն եւ անոնք եկած են։ Եվ իրենք այդ միտքեն վախծած, ամեն ինչ սկած փախած են։ Այս փորոտները, երբ հանցն արին ցանկը փնդրելու, իրենց ազատությունը փնդրելու, ինչ տեսան, տեսան այն, ինչ որ դերը պատրաստած էր ժողովրդին։ Եթե այս մարդիկը քայլը չառնեին, ասանք անանք մեռածենք, հիմա ինչ պիտի ունենք երթանք անոնց մեջը, պիտի չվայլեին այս մեկը, բայց իրենց ազատության առիթ դվին, ասին հոս մնանք նե մեռածենք, կմերժենք մահը, ներս մտնենք, արդեն իրենք ասովի մեջ են, հոնալ պիտի մեռնենք, կմերժենք այդ ալ, ելք ունինք, լուծում ունինք մեր ցանկը բահելու համար, որ հոն երթալ է, թեև ադալ թշնամական վիճակ մնե, թեև անալ դժվար գտվի, թշնամին համոզելու գարիկը գա, կամ թշնամին հաղթելու գարիկը գա, բայց ավելի լավ է, որովհետև հոն ելք կխոստանա, ազատություն կխոստանա։ Ես ուտունալ պետք է մեր ներգա վիճակը մեզի մահսեբենք, մեր ներգա վիճակը մեր ված սեբենք եւ միշտ Աստծո խոսքին եւ խոստումներուն համացայն քայլ առնելը ազատություն եւ ելք նկատենք։ Ամեն։ Այս մարդիկը եւ որ քայլ արին իրականության մեջ, դեսան դիրոջ գադարածները ու ելան մութին փախան, գսե այդ ասորիները իրենց վրաններն ու ցիերն ու էշերը եւ բանակը եղածին մեծ ստողուցին ու իրենց անցը ապրեցնելու համար փախան։ Ասոնց վրա դիրոջ վախի ինգավ։ Եկեք նայենք 8-րդ համարը, այս փորոտները մինչև բանագին ծայրը կացին ու վրան մտնելով գերան ու խմեցին եւ անգե արծաթ ու ոսկի ու հանդերձներ վերցուցին ու դարին բահեցին ու ետ դառնալով ուրիշ վրան մտան եւ անգե ալ վերցուցին ու բահեցին։ Այս մարդիկը վրան է վրանը սկսան մտնել, երթալ առնել։ Այս մարդիկը գերան գերագուր այն ժամանակ, երբ թակավորը ինչ էր, անոթի էր, փորոցային կհաներ, այդ զորաբեդը փորոցային կհաներ, բայց այս մարդիկը գերան այդ ժամանակի մեջ, երբ թակավորներ կրնային անոթի լալ։ Ինչու? Որովհետև Աստծո գադարած քորձին գողը կացին, Աստծո ըրածներուն վրայով շարժեցան, եւ մեզ մեկ ակնկալվի, որ մենք շարժինք դիրոջ խոսքին համացայն եւ սկսենք դեսնել դիրոջ գործը եւ անոր բդուղ ուդել։ Կարևոր չէ ով ճու դեր, կարևոր չէ ով ինչ կսե, կարևոր չէ ով ինչ կխոսի,
դերը խոսած է եւ վերջացած է ամեն ինչ։ Հիմա երբ դու գարտաս, քո բարդագանությունդ կգիտնաս։ Ով չներ, կարևոր չէ, անոր լսելիք ճունիս, ոստե խոստումներ կան, անոնց դեսնելու համար քո քայլը պետք է առնես։ Անգեյդ կայս մարտիկը ասին, յետքիր արուսին աղեկ չէ մեր ըրածը, այսօր ավետյաց օր է, ու մենք լուր գեցերենք, եթե մինչև արավոտյան լույսը սպասենք, մեր անօրենությանը բադիժը պիտի գրենք, ուստի եկեք երթանք ու թագավորին դունը պատմենք։ Կացին եւ թագավորին բարի լուրը դարին, որոշեցին բարի լուրը դառնեն, դանին թագավորին եւ ժողովրդին, որովհետեւ ոնդեղ մարդիկ անոթի են, եւ որդուն քու ցանկիդ մեջ բավական փորձառությունը կունենաս դիրոջ դվացներուն մեջ ապրելով, անգեյդկը Եթե դուն դեսնես որ ինչքան լեցվեց արքու մեջ այդ այլևս փապակը մի դարտնա մույսներ ու ներտալ, որտեղ անոնք անոթի են, շատ-շատ մարդիկ բրկության գարիք ունին, անոնց հոգիները գորուստի ջամփուն մեջ են, եւ դերը քեզի պիտի առաջնորդե, որ անոնց բրկություն բրկության համար հոգիները շահելու համար աշխատան կնես, կամ իր խոսքը դանիս։ 10-րդ համար Քացին քաղաքին Տրնաբանին Բորացին ու անոր բատմեցին ուսին, մենք ասորիներուն փանագը մտանք եւ հոն մարդ կամ Մարդու ցայն չգար, բայց միայն ցիերը գապված ու էշերը գապված ու վրաններն ալ այնպես գեցերեն։ Թրնաբանները վազեցին ու թակավորին իմացուցին։ Այս մարդիկը պատմեցին, թե ինչ եղած է ասորիներու բանակի մեջ, այսինքն սկսան պատմել, թե ինչ ըրած է դերը, պատմեցին իրենց դեսածները եւ պատմեցին Գերագուրին մասին անոթիներուն։ Մեր գարկին մենք եւ որ իրաբես դիրոջ խոսքով գշտանանք, դիրոջ խոսքով դեսնենք, փորձառությունը վայելենք, այդ նոր ցանկի վկայությունը դալու սկսենք, մենք ալ այսպես բաներ գսենք մարդոց։ Մարդոց կխոսենք այդ ցանկի մասին, Քրիստոսի անուշության մասին, բժշկության մասին, օրհնության մասին, հաջողության մասին, ամեն բարիկներուն մասին մենք ալ մեր ղարքին գսկսենք խոսիլ։ Երբ այս մարդիկը կացին խոսեցան եւ բահակները կացին թակավորին ասին, դեսեք թակավորը ինչպես պատասխանեց։ Թակավորը քիշերով ելավ եւ իր ձարաներուն ասավ. Ասորիներուն մեզի ըրացպանը ես ցեզի հայտնեմ։ Անոնք մեր անոթի ըլլալը գիտնալով, բանագեն ելած են ու ճաշտի մեջ պահված են ասելով, երբ անոնք քաղաքեն դուրս ելեն, զանոնք ողջ բռնենք ու քաղաքը մտնենք։ Թակավորը դիրոջ մեկ կորձին լուրը ստացավ, բայց ամիջապես իր դրամապանությամբ իր թակավորի եւ բադերազմական միտքով որոշեց, որ ասիկա զուգակ մնե տշնամին գոմ եղած, չգրծավ Երևագայել, որ մարգարեին ասածին պես գրնա Աստծո ցերքը լալ եւ իրավես այս մարտիկը փախած լան։ Երբ մարտիկ աշխարի մեջ աշխարով եւ դրամապանությամբ եւ մարդկային ճապանիշներով գաբրին, չեն գրնար Երևագայել անգամ, որ Աստծո ասածը գրնա լալ։ Շատ անգամ մարտոց բաներ կբատմենք, կսեն ի՞նչ էր գսես կոր, խենթես ի՞նչ ես, ուրիշ մոլորագե եկած ես կարծես դու։ Իրենց համար քու խոսքը օդար դեղերը, շատ անգամ մարդիկ ասեն, ինչպես սուք այսպես գրնակ հարաչ էր տալ, ով է ցեր գրնակը, ուր դեղեն է ցեր օկնություն, իրենց ասեն, դերը գործն է գոր մեզի, որովհետև մենք դիրոջ հետ կգալենք եւ դիրոջ մենք ակնկալենք մեր օրնությունը, չեն ավադար։ Քանոք գիտե որ մարդիկ չեն ավադար, մարդիկ գիտեն անպայման ոսոր դագ ուրիշ բան մը գա։ Քանոք գիտե այս մեկը, իրենք գիտեն այս թակավորին կնմանին, իրենց գիծածը սխալ է, որովհետև իրականը Աստծո ցերքն է, որ մեր իրենք դեղյակ չեն։ Եվ նույնիսկ բրկության մասին երբ մարդոց խոսիս, ինքը իր դրամապանութեն են գխոսի։ Դիրաբեդող գասկածն է, ասիկա որ մարդոց վրա դիրաբեդած է վախի ոգին, գասկածի ոգին, ամեն ինչ որ ասես, քեզի իր վախեն իր գասկածեն պատճառաբանություն մը գուտա։ Հոս թակավորը ինքը հայտարարեց վախն ու գասկածը։ Գնաս Երևանայել այլևս ժողովրդի ինչ պիտի լա։ Եթե քլուխը վախկոտ եւ գասկածոտ է, ժողովրդի ինչ պիտի լա։ Ամեն դերի մեջ ալ նույն բաղմությունն է։ Ով որ մեկը դիրաբեդվի, անոր հիման վրա ինքը պիտի մտածե, ադոր հիման վրա պիտի խոսի, բայց իրականությունը իրականություն կմնա, չէ՞։ Թակավոր էր այսօր, այս մարդը բամը խոսեցավ, մի քանի ժամ վերջ հայտնի եղավ, որ Թակավոր Թունապանեմը լուր չունիս, հա։ Աստված հոն քոր ձրեր է, ունի ժողովրդին թակավորն ես, մարգարեներ ունիս, այդ բանեմը լուր չունիս, ինչերս իր մեզի։
Ziga tışnamin zrakirne yegazen mezi axtelu yev aylan incherer ir martik pakheren irens dunere 17-րդ համար անոր ծառաները մեկը պատասխանվավ ուսավ թող այս ցիերեն 5 առնեն որոնք մի են մնացած են եւ հատնելու վրա են բոլոր իսրայելի բազմությանը պես եւ հոն երթան ուստի երկու գարկարին իրենց ցիերովը եւ թակավորը ասորիներու բանագին յետևեն գրգեց ուսավ քացեք նայեցեք մարդիկ իրենց արդեն մեռնելիք ցիերը գրգեցին Մարդիկ այսպես լուրջ չեն ըներ Աստծո խոսքին միջոցով իրենց թելադրվածները իրենք ընդրեցին այդ ցիերը որոնք արդեն բիդի մեռնին այսինքն հավատքի շարժում չէ գասկածի շարժի լասիկա արդեն ասանգանանք այս ցիերը բիդի մեռնին եթե ղրգենք այս մի քանի շատ հիվանդոտ զինվորներով արդեն բիդի մեռնին ասոնք եթե որ թշնամին ինքը թագարդ լարած է կմեռնին հոնդեղը հոս մեռնելու Տերևս թաղման բանեն ալգազադինք, հարցեն ալգազադինք։ Գասկածը ամեն տեսակ բան կհայտն է, չէ՞։ Ուրեմն գասկածը գցկե, որ մենք դիրոջ թիմած անարքանքով գնանք։ Դիրոջ գադարած այդ մեծ կորձին թիմած գրնակ Երևանայել, այս մարդիկը գասկածով խոսին եւ գասկածով քայլեր առնեն։ 15-րդ համար։ Անոնք միջև հորտանան անոնց յետևենքացին եւ ահա բոլոր ջամփան լեցուներ հանդերցներով ու ամաններով որոնք ասորիները արդորալով փախած ադենին ցկերեին Գրնակ Երևանայել այս մարտոց յետևեն վազող չգար Այս մարտոց յետևեն վազողը այս մարտոց սրդին յետևեն վազողը Աստծո խոստումն էր որ իր ժողովրդին փրկություն խոստացած էր Երբ ես եւ Թուն Աստծո խոսքին համացայն գշարժին, Աստծո խոսքը մեր արջեւը տնելով անոր գեդեվին, Աստծո խոսքը մեր դիմացեն տշնամին դևեն գվազե։ Եվ տշնամին գփախչի դիրոջ խոսքեն, երբ ես եւ Թուն դիրոջ խոսքը բռնելով վազենք։ Այս մարտոց յետև եղող տշնամին չեր, Աստծո խոսքը ներգահալա ձեր իր ժողովրդին սահմանները գփանար, որոնք իրենք իրենց բարիսներու մեջ դրած էին։ Բատկամավորները յետ դարձան ու թակավորին բատմեցին այս մեկը ժողովուրդը դեսավ բատկամավորները դեսան իրենց ըսված խոսքին իրականը լալը եւ եկան ու բատմեցին թակավորին այն ադեն ժողովուրդը ելավ ու ասորիներուն բանակը գողոպտեց ինչերավ գողոպտեց երբ դուն գտեսնես գկալես դիրոջ խոսքին համացայն դիրոջ խոսքը գդիրեք ու կյանքիդ վրա եւ թուն գսկսիս երթալ դիրոջ քեզիրված հաղթության սահմաններու մեջ թուն այնադեն ավարը կգողոպտես այն ինչ որ քեզի իրավունք էր անիգա ցերկ կբերես ինչ որ անցյալին տշնամին կրաված էր ցերկ կբերես առողջությունդ կրաված էր ցերկ կբերես կորձի անհաճողություն դված էր հաճողություն ցերկ կբերես կյանքի մեջ բաներ գա որ տշնամին կրաված էր բոլոր յետ գ վերաթարցնես ինչու որովհետև աստծո խոսքին մեջ կգենաս եւ աստծո խոսքով թուն կգալես 17-րդ համար Թակավորը դրանը վերագացու դրավ այն զորաբեդը, որուն ցերքին վրա ինք կգրտներ։ Ժողովուրդը դրանը մեջ զանիգա գող կրդեց ու մերավ։ Աստծո մարդուն խոսքին համեմատ, որը սերեր թակավորին անոր կովիճած ադենը։ Ու եղավ այնպես, ինչպես Աստծո մարդը թակավորին խոսեր էր ասելով, «Վաղը այս ադեն Սամարիայի դրանը մեջ երկու քրիվ քարին 1 սիկ արձատի ու 1 քրիվ բարակ ալյուրը 1 սիկի բիդի ծախվի»։ Այն զորաբեդը Աստծո մարդուն պատասխան տվեր ու ասեր էր, «Եթե դերը երկինքի բադուհան, երկինքը բադուհաններ ալ չինե, միտե ադիգա լալու փանե»։ Աստծո մարդը ասեր էր, «Ահա թունքու աչկերովդ պիտի տեսնես, բայց անգե պիտի չուտես»։ Այդպես եղավ անոր, քանզի ժողովուրդը զանիգաթրանը մեջ գող կրդեցին ու մերավ։ Այն մարդը, որ չհավատաց, չվայելեց։ Այդ մարդը հարստության ժամանակ փավարար բոլորին գերագուրը լալու ժամանակ ինչ եղավ, մերավ։ Այն մարդիկը, որոնք իրենք իրենց գտնեն չհավատալու բաժինին մեջ, ոչ ամեն մարդ գվայելե իրենք կցախողին։ Այն մարդ կփժշկվի, ինքը հիվանդության մեջ կմնա։ Այն մարդ հաջողություն կունենա, ինքը ցախողության մեջ կմնա։ Ինչ է պատճառը, Աստված չրավ կործը, Աստված ըրավ կործը։ Հիսուս 2000 տարի առաջ ամփոխչացուց կործը, բայց ինչ է պատճառը, որ չառներ, Աստծո խոսքին համացայն իր դժվարության մեջ են քայլ չառներ։ Իր մութին մեջ են Աստծո վստահելով չի քալեր։
բայց Աստված կխոստա նաև գփափակի, որ մենք այդպես կանենք։ Եկեք հավատքով նայենք այսօր։ Փեն Գորինթացիներու ղրգված նամակեն բիդի գարտամ, Փեն Գորինթացիներու նամակեն 5-րդ գլուխ 7-րդ համար։ Մեջը գսե. Վասնզի հավատքով կանենք ու ոչ թե երևույթով։ Եկ մենք ալ այսօր հավատքով կանենք, հավատքով նայենք հարցերուն, չնայենք մեր միտք ինչ կսա այս հարցերուն, նայենք Աստված մեզ ինչ կթելադրի, թող որ մեր քայլերը հավատքով առնենք, ամեն, քանի օքի եդս է, թող որ կովինի ծեր կբռնես, ասես երկու հավատքով քայլ առնենք այսօր, այսօր հավատքով հիվանդություններեն դուրս պիտի գանք, այսօր հավատքով անկորձուտենեն դուրս պիտի գանք, այսօր հավատքով բոլոր արգելքներեն դուրս պիտի գանք, ամեն, Աստված աշունչին համաձայն մենք կտեսնենք Եբրայեցիներու ղրգված նամակի մեջ 11-րդ գլուխ 11-րդ գլուխ առաջին համարեն արդ հավատքը հուսացված բաներուն հաստատությունը ու չերևցած բաներուն ապացույցն է վասնզի անով առաջինները վկայություն ընդունեցին ինչպես հավատքով գիմանանք թե աշխարհ Աստծո խոսքով հաստատվեցավ ու աներևույթ բաներեն այս երևցածները եղան մենք կհավատանք որ Աստված իր խոսքի միջոցով ստեղծեց այս դիեզերքը եւ փամը գոյություն չուներ անցյալին եւ դիրոջ խոսքեն յետ գոյություն ունեցավ ինչպես կհավատա ինչպես կհասկնան դիեզերքին ստեղծվելը հավատքով որ դիրոջ խոսքով եղած այդ մեկը հավատքով ապել գայենեն ավելի աղեկ զոհ մատուցանեց Աստծո ինչպես ինք ավելի լավ հրավ Ավելի շատ աշխատեցավ հավատքով ինքը ավելի զոհ մատուցանեց։ Իր հավատքին միջոցով է որ իրեն համար դերը վկայություն տվավ։ Հավատքով Ենով երկրեն փոխադրվեցավ որպեսի մահ չտեսնե ու դեղը չերքը տնվեր վասնզի Աստված փոխադրեց Զանիգա։ Հավատքով վեր բարձրացավ, որովհետև դիրոջ հետ քալեց եւ դերը իրեն վեր բարձրացուց։ 6-րդ համար գսե բայց առանց հավատքի անհնար էր Աստծո հաջելի լինել։ Անկարելի է Աստծո հաջելի լինել առանց հավատքի կամ մոդենալ դիրոջ։ Ամեն ինչ որ պիտի ունես, հավատքի քայլ պիտի առնես, որպես հավատացյալ, որովհետև թուն եղածիդ պես ամբողջությամբ նորոգված անց մնես։ Թուն անց մնես, որ երկրի վրա գաբրիս, բայց Քրիստոսով նոր ինքնություն ունիս, քու մեջդ նոր ցանկը գոհսի, եւ այդ նոր ցանկը պետք է ճանչնաս խոսքին համաձայն, որովհետեւ անոր հիման վրա փոլորին վկայություն դաս։ Եթե հայտնության քիրքի երտանք սիրելիներ, եւ նայենք հայտնության երկրորդ գլուխեն, այս 7 եկեղեցիներու ղրգված նամակին համացային նամակներուն համացային երկրորդ գլուխ 7-րդ համար ինչ կսե անոր ագան չունի թող լսե թե ոքին ինչ կսե եկեղեցիներուն ինչ կսե 1 անոր գահխտե ինչին գահխտե իր արչև գտնված արգելքներուն իր արչև գտնված խոչընդոտներուն իր արչևը ստեղծված զանազան պայմաններուն ու բարականերուն անոր գահխտե անոր ու դել բիդիդամ գենած ծարեն ուրեմն հաղթություն մգա որ երբ հավատքով առնես պիտի հաղթես երբ ժողովուրդը գրծավ հաղթել ասորիներուն երբ դուրս ելան իրենց սահմաններեն երբ աստուծո խոսքին համացային քորձը դեսան այն ադենը որ իրենք հաղթեցին Մենք ալ երբ դիրոջ խոսքին համացանք ալենք այն ադենը որ պիտի հաղթենք։ Եկեք նայենք 11-րդ համարի ինչ կսե։ Անոր ագան չունի թող լսե թե հոգին ինչ կսե եկեղեցիներուն, անոր գահխտե, երկրորդ մահեն պիտի չվնասվի։ Նայեր նորեն գոհի հաղթելու մասին։ Կարևոր է հաղթենք, կարևոր է ապաշխարենք, որ երբ մեկ անգամ մարմինով մեռնենք, երկրորդ անգամ երկրորդ մահին Թադաստանի մահին չհանդիպինք։ Ուրեմն կարևոր է այսօր մենք հաղթենք մեղքին, ցանկություններուն, անհավատ ցանկին, որովհետեւ ապաշխարենք վերստին ծնունդ ունենանք, որովհետեւ երբ մարմինը մեռնի, հոգիով մենք գենթանի մնանք եւ երկրորդ մայլըս մեր վրան դիրող չլա։ 17-րդ համար։ Ան որ ագան չունի թող լսե թե հոգին ինչ կսե եկեղեցիներուն, ով որ գահխտե, բահված մանանայեն ու դել պիտի դամանոր, ու ջերմակ խիճ մը պիտի դամանոր, եւ այն խիճին վրա նոր անուն մը կրված, որ մեկը չի գիտեր, բայց միան ան, որ գնթունի։ 26-րդ համար պիտի գարտամ։ Եվ ան որ գահխտե, ու իմ կործերս ոչ վերջը գբահե, անոր իշխանություն պիտի դամ ազգերուն վրա։ Եկ երտանք 3-րդ գլուխ 5-րդ համարը անոր գահխտե ջերմակ ներ պիտի հակնի ու ես անոր անունը գենած քրքին
Kirken bidi çavrem yev anor anunu bidi tavanim im horas arçev o anor hreştaknerun arçev. Dasni yegrort hamar. An vor gahakte zanigan imastuzuis dajari mec suim bidi enem u al tur spidi çelle anor vora imastuzuis anunu bidi kerem u imastuzuis kahakin anunu aysinkin nor Yerusalemin u yerginken imastuz mes vor yerginken imastuz mes kichne yev im nor anunus 21-rd hamar bidi gartam an vor gahakte inzi het im atoris bidi nsti inchpes yes al aghtetsi u im horis het anor atore nsta an vor aganch uni togh lse թե հոգին ինչ գսե եկեղեցիներուն Հիսուս ինչ գսե ան որ գահխտե ինչպես պիտի հախտես զենք պիտի առնես սուր պիտի առնես թունքեզի պիտի մարզես մգաներդ պիտի զորացնես ոչ քու հախտությունդ դիրոջ խոսքին վստահիլն է որովհետև դիրոջ իր խոսքովը գահալած է ճշտամին դեր իր խոսքը մարմնացուց որ խաչին վրա մերավ սատանային դեմ հախտությունը դարավ եւ այսօր ցուն երբ գահավադաս անոր գվայլես այդ հաղթությունը ուրեմն երբ մենք գհավադանք դիրոջ սիրելիներ դիրոջ հավատալով է որ մենք գսկսենք հաղթել ճշնամին բայց ոչ թե ուղղակի գբադերազմինք դիրոջ հաղթությունը գվայելենք ուրեմն մենք այսօր պիտի որոշում առնենք որ մեր ցանկերեն ներս գտնված բարիսները ինչ պիտի ենք բծնենք հավատքով իսրայելի ժողովուրդը Նոր դագավի մտա ձեր երկիրը, նոր անցա ձեր անաբադեն դեպի Քանանի ցամաքները, բաժինը եւ հավատքով շրջեցավ Երիկովի շուրջը եւ բարիսները փլեց։ Մենք եւս Աստուծո խոսքով պիտի հրճագենք, Աստուծո խոսքը մտածելով պիտի շրջենք մեր ցանկին շուրջը գտնվող բարիսներուն չորս կողմը եւ պիտի հրճագենք անոնք դիրոջ խոսքին համացայն պիտի գոդերվին եւ փլին։ Ամեն Եթե որ մենք հիվանդության բարիս ունենք, անոր 4 կողմ պիտի հրճագենք։ Եթե որ անկորձության բարիս ունենք, պիտի հրճագենք։ Եթե ծառայելու մեջ թերություններ ունենք, բագասներ ունենք, դգարություն ունենք, վախ ունենք, այս ունենք կամ այն ունենք, մենք գիտենք, պիտի անոր 4 կողմը հրճագենք, որովհետև Տիրոջ խոսքը գխոսի մեզի առողջության համար, գխոսի մեզի հաջողության համար, գխոսի մեզի սեր միության համար, գխոսի մեզի ծառայելու համար, գխոսի մեզի ոչ միայն մարդոց արժե վգայելու, այլ ոգեղեն պետություններուն թեմալ վգայելով գենալու համար դերը գխոսի եթե դերը մեզ այս բարգևը դվերը գսե Պողոս Արաքյալ ով գրնա մեզի հագարակը լալ ամեն ամեն